Մի քանի այլ թեմաների անդրադառնանք, չնայած ելի ըստ էության շատ չենք հեռանում, հոկտեմբերի 28-ին Հայաստանի պահանջով եւ Հայաստանի նախագահությամբ հապ կանվտանգության խորհրդի արտահերթ նիստ եղավ, որտեղ Բելարուսի նախագահը այսպես շատ կոշտ գնահատականներ հնչեցրեց, նշեց, որ Հայաստանի պահանջները հապկից ըստ էության անհիմն են։ Գոնե հրապարակային մենք ձեր արձագանքը չլսեցինք, պարոն վարչապետ։ Ինչպիսին էր ձեր արձագանքը եւ ընդհանրապես հապկո մեր գործընկերների այսպիսի դիրքորոշումներին ինչպես եք վերաբերվում։ Ես արդեն հրապարակային ասել եմ ինչպես եմ վերաբերվում, անընդունելի եմ համարում այդ դիրքորոշումները, մի պարզ պատճառով, որովհետև դրանք չեն բխում հավաքական անվտանգության մասին պայմանագրից եւ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության կանոնադրությունից եւ մնացած փաստաթղթերից։ Ինչ վերաբերվում է իմ արձագանքին այդ նիստի ընթացքում, մենք քննարկել ենք նաև, որ մենք էլ հրապարակենք իմ ունեցած ելույթը, բայց ի վերջո որոշել ենք չհրապարակել, որովհետև որ նկատի ունենալով, որ այդ ելույթի հրապարակումը գուցե թե պրոբլեմի մասշտաբը կփոխեր եւ բովանդակությունն էլ կփոխեր, բայց ես նաև քաղաքացիական պայմանագիր կուսակցության համաժողովի ընթացքում ու իմ ունեցած ելույթում ընդհանուր առմամբ նկարագրել եմ իմ արձագանքը եւ հիմա էլ ասացի։